Բարի եկեք ձեզ երևի տալիս անհանգստացնում արդեն սովորել եմ սովորում Նու ուրեմն ես 26 տարվա ամուսնացած եմ բայց 25 տարի տնագի մեջ կապում բաժան ես ամսս դեմից Դե քանի որ մեծն է դե հայկական ընտանիքներում պես է չէ բաժն են գտել ժամանակ շենք չկարտում չկար ամուսնու ստադիգն էլ տնագ առավ մեզի Ինպես մնացինք տնագի մեջ Երեխեքը ծնվան տնագի մեջ Սիկ մեզ տնագ իմս չէ, իմս են կողմի վրա է շատ ոչ բարվոք վիճակում էր ես տան տերը տեսնելով ես Թոմիկի տերը Երեխես է լսպես սավ արեք իմ Թոմիկիս մեջը մնացեք միջև տեսնենք ինչ կեղնինք Ինքը ուկրաինյակ աշխատի Սենք մեկ-մեկ կուկա կհանդբի տնագին ու կեշտա տարի մի անգամ Այդպես ազիս ճան, հետո էլ երկու տարի ու կեսը երեխես էլ ես վիճակում է, մոտը հայտնաբերել են դեղցերի հիվանդությունը, կոնկազգային վիրահատություն է պետք, ջոր էնդոպրոտեզավորում դենեն, դեղորյակով կուղի չկա։ Ու մենք էլ կուզենք, որ երկու տարի էսպես նա չիրեմ էլ, ես իմ կուզենք, որ երեխուս հարցը լուծենք։ Դուք աշխատում եք։ Ես չէ։ Նու սենք պակերի օր էլի սենք ես ամուսինս կաշխատի հա ճիշտ է ստեղ չէ հնինքը դուրս է ելել երեխու պահով էլի մտածեքը թե դրսի գումարի քիչը ստեղ ցուրտ չի նամանավանդ հիվանդում եք ի՞նչ են եմ ասես ինչ որ վառելի կար նոր մե պահան փոց կցեցի ուզում եմ ասեմ դուք վաղվանից նոր բնակարան կունենաք Պետք է ուրախանաք, ոչ թե հուզվեք։ Ադի գախր մեզ անսպասելի էլի գա, չտեմ։ Պետք է ուրախանաք։ Չէ դորքու հարանսադը դուրս կա հանի չի ուզե որին, իրա հետ ապրիս, մեզ ապրիս հայք ճան։ Ձեզի պես պարի մարդիկ էլի։ Շնորհակալություն։ Նա լինի բոլորիդ նոր բնակարանը։ Ձեզ բոլորիդ եղբորդ առողջություն, պինդ եղեք, կարող որ հույսը չէ կարի կոպստան։ Չէ դե հույսերս չէին կործրել, գիտենք որ վերջի վերջում մե պանը պտեղնի պաչտե ոչ տեսպես էլի։ Սենք երկրար շարժին որ տուն չենք կործրել, չես կրնա էլի, սենք պահանջել, չես կրնա։ Դե դի գիտակցելով մենք մեզի համար կլուխներս կաղ կապրենք էլի, ուղակ երեխես պտիսպես չեղներ։